Այս շենքում երկու վերելակներից մեկը առհասարակ չի աշխատում վթարից հետո, իսկ երկրորդը, օրինակ հիմա, չի աշխատում։ Դա էլ աշխատողն է, իբր թե բայց նորմալ, սա ընդհանրապես չի աշխատում։ Ինչ տուն նստացել են, բնակարան նստացել են, ուրեմն դրանից հետո չի աշխատում, շատ անգամ կանել է, շատ անգամ ես եմ մնացել դպրոցում մի աշխատում, ուշացել եմ տնօրեն վրես խոսացել այն, թե ես ուշացել, միջև եկել, որ այդպես։ Վերելակը հարկերում կանգնում անդամենը, տեսեք, կանգնես չբացվեց դռները։ Հիմա մենք ուզում ենք, որ բերեն փչացած լիֆտը վերանորոգեն հիմնովին։ Մեկ օր ոտքը բարձրացանք, ես էլ ինֆարկտացած շատ մարդիկ կա։ Վերջապես այն գրուզավոյը սարքեցին, բեռնատարը սարքեցին, հիմա ոչինչ, աշխատում է, բայց նա պիտանի չէ, մինչև վերջին օր աշխատում, որովհետև լինում է դուք երբ իջնում է, դուռը բացվում է, մի քիչ թխթխկում է այսպես։ Դեֆեկտներ ունի, պետք է դեֆեկտները վերացվեն։ Այդ դեֆեկտները չի վերանա երբեք, այդ դեֆեկտները չի վերանա, այդ լիֆտի կյանքն էլ մի ամիսա։ Իսկ այդ մյուս լիֆտի համար դիմել եք ինչ-որ մի տեղ։ Շատ տեղ ենք դիմել, բայց կառավարությունը փող չունի, որ փոխի։